Բացի Տաթևի ճոպանուղից Գորիսում կա ևս մեկ ճոպանուղի, բայց նա ունի երկու առանձնահատկություն։ Առաջինը այն բեռնափոխադրումների համար է, իսկ երկրորդը նախատեսված է մկրտչաների ընտանիքի համար։ Ահա, այս է սենց։ Տասնմեկ տարի առաջ Մկրտչյանների ընտանիքը իրենց տան դիմաց ժայռերի ու քարերի մեջ հիմնել է իր դրախտը։ 1 հեկտար այս հողամասում նրանք աճեցնում են ամեն ինչ բարի բունի իմաստով, այդ թվում կեռաս, ընկույս, թուզ, նուռ, արքայախնձոր և անգամ կիվի։ Դրախտի այս անկյունը 3-րդ կարգի ժայռերի մեջ հիմնել է ընտանիքի հայրը՝ Նապոլեոն Մկրտչյանը։ Մոտ 3000 սացի դրեցինք պոմիդորի, բիբարի դրեցինք 5000 սացի և մասնագետ եկա, որ նաև Գորիսում իր նուշիկյան սորտը աճում է, թե չի աճում, և շտապում էր։ Հետո թե, լա, բիբարները նայեմ, թե թևակի նայեց բիբարները, հա դե լավ, լավ, հա, մեկն հայրիկ ասեց, Սերյան ջան, գնա բիբար բեր, ոչ թե հատով պոկեցի, այլ մի քոլ պոկեցի բիբարի, բերեցի, ու մի բիբարը 650 գրամ էր, մինչև էլ չէր ուզում այդ մարդը մեզ այդ մի կտոր աղուած կտրել, հետո ասեց, համադան ես եմ։ Կինը Թերեզա Խանզատյանը հուզմունքով է հիշում ամուսնու չարչարանքները և տեսախցիկից դուրս պատմում, որ ամուսինն անընդհատ խոսել է իր ձեռքով տնկած ծառերի հետ, իսկ ամեն առավոտ համբուրել իր սիրազարքայախնձորի տերևները։ Այգին հիմնելուց հետո այնտեղ հասնելու համար կամուրջ են կառուցել, հոգ են տարել ոռոգման ջրի մասին։ 200 մետր 4 դիմանոց խողովակով հասվում է այստեղ, վերջին կետը, իսկ կողքից ծախի վրա երևում է փոքր 2 դիմանոց խողովակը, դրանով արդեն ջուրը բարձրանում է մինչև վերևի ծայրը։ Այգում հաց ուտելու համար տարբեր առիթներով սեղաններ են կառուցվել, իսկ այս սեղանն իր պատմությունն ունի, այն կառուցել են ծնողների ոսկե հարսանիքի ժամանակ։ Այժմ այգու խնամքի հոգսը Նապոլեոն Պապիկի որդու Սերյան Մկրտչյանի ուսերին է, ամեն օր, ամառ ու ձմեռ, օրը 4-ից 6 ժամ նա խնամում է այգին, մաքրում, ջրում, բերք հավաքում։ Այստեղ ոչ մի բան անուշադրության չի մատնված, լուծված է անգամ հեռահաղորդակցության խնդիրը, այն էլ այս ձևով։ Սվետա! Ջուրը գապիկը։ Իսկ աշնանը բազում ծառերի բերքի տեղափոխման խնդիրը Մկրտչյանների ընտանիքը սեփական լուծումն է տվել։ 80 մետր երկարությամբ այս ճոպանով բերքը նրանք միանգամից հասցնում են տուն։ Ի դեպ, ինչպես հավաստում է Սերյան Մկրտչյանը, այն կառուցվել է աշխարհի ամենաերկար Տաթևեր ճոպանուղուց առաջ։ Արևիկ Աբելյան, Մհեր Մաշուրյան, Գորիսի Լաստերուստանգերություն, հատուկ լրաբերի համար։